Երեկոյան ժամերին ունեք արտասովոր գերհոգնածության զգացում, աչքերը փակվում են, թվում է թե դա նորմալ վիճակ է, բայց դա կարող է վկայել նյարդաբանական հիվանդություններից մեկի մասին, որը կոչվում է միասթենիա։ Դուք Doctors Room YouTube-յան ալիքում եք, բաժանորդագրվեք մեր հետագա թողարկումները բաց չթողնելու համար, իսկ այսօր խոսում ենք միասթենիայի մասին։ Ինչ է միասթենիան։ Այն նյարդային համակարգի հիվանդություն է, որը դասվում է աուտոիմուն հիվանդությունների շարքին։ Աուտոիմուն հիվանդությունները այն հիվանդություններն են, երբ օրգանիզմը արտադրում է հակամարմիններ սեփական բջիջների հանդեպ։ Միասթենիայի դեպքում արտադրվում են հակամարմիններ մկաններում գտնվող ացետիլխոլինային ռեցեպտորների ընկալիչների հանդեպ։ Ինչ է դա նշանակում։ Մեր նյարդային համակարգը աշխատում է հոսանքի սկզբունքով։ Նյարդերից դեպի մկաններ հաղորդվում են ազդանշաններ, հոսանք, եւ այդ ամենը կարգավորվում է ացետիլխոլին անունը կրող նեյրոմեդիատորի միջոցով։ Նեյրոմեդիատորների մասին ավելի մանրամասն կարող եք դիտել մեր նախորդ թողարկման մեջ։ Ացետիլխոլինը ունի մկաններում ռեցեպտորներ, ընկալիչներ, որոնց վրա պետք է ազդի, որպեսզի առաջանան մկանային կծկումներ։ Եվ ահա միասթենիայի դեպքում առաջանում են հակամարմիններ այդ ընկալիչների հանդեպ, ու մկանային նորմալ կծկումներ չեն առաջանում։ Օրվա ընթացքում, օրվա սկզբում դեռևս դա այդքան դրսևորված չէ, սակայն որքան մենք մոտենում ենք երեկոյին, այնքան ավելի վատ է տեղի ունենում նյարդամկանային այս հաղորդականությունը եւ առաջանում է հոգնածության անսովոր, արտասովոր զգացում, ընդհուպ միջև շարժվելու դժվարություններ։ Սակայն սա միակ ախտանիշը չէ։ Բացի ձեռքերի, ոտքերի մկանները, ախտանիշները արտահայտվում են նաև կոպերում, միասթենիայի տեսակ կա, որը արտահայտվում է հենց կոպի իջեցմամբ, ինչպես նաև կարող են process-ում ընդգրկվել կոկորդի մկանները եւ առաջանա տիպիկ միասթենիային բնորոշ խոսք, որը խլացած խոսքն է։ Իսկ ծայրահեղ դեպքերում մարդը կարող է հայտնվել միասթենիկ կրիզ կոչվող վիճակում, երբ ընդհուպ միջև դժվարանում է շնչառությունը եւ շնչառական մկանները չեն կարողանում իրենց գործառույթը նորմալ իրականացնել։ Իսկ ինչպես է հնարավոր հաստատել կամ հերքել միասթենիայի ախտորոշումը։ Միասթենիայի ախտորոշումը հնարավոր է հաստատել կամ հերքել էլեկտրոնեյրոմիոգրաֆիա կոչվող հետազոտությամբ։ Դա հետազոտական եղանակ է, որի ժամանակ հոսանքի միջոցով ստուգվում է ծայրամասային նյարդերի աշխատանքը, եւ այս դեպքում մենք տեսնում ենք նյարդային ազդակի հաղորդման որոշակի խանգարումներ։ Որն է միասթենիայի պատճառներից ամենատարածվածը։ Ամենատարածվածը ուրցագեղձ կոչվող օրգանի խնդիրներն են, թիմոման։ Ուրցագեղձը տեղակայված է սրտի վրա եւ հնարավոր է կրծքավանդակի կապի հետազոտությամբ տեսնել թիմոման։ Հենց թիմոման է նպաստում հակամարմինների այսպիսի գերարտադրությանը, որն էլ հանգեցնում է միասթենիայի վիճակին։ Սակայն պարտադիր չէ, որ լինի թիմոմա, երբեմն հակամարմինները առաջանում են այլ մեխանիզմներով պայմանավորված։ Միասթենիայի բուժումը ընդգրկում է հորմոնալ թերապիա սրացումների դեպքում, ինչպես նաև համապատասխան դեղորայք, որոնք կարգավորում են նյարդամկանային հաղորդականությունը։ Ամեն հոգնածության զգացում չէ, որ նորմալ է եւ կան դեպքեր, երբ պետք չէ անտեսել հոգնածության ախտանիշը եւ պետք է դիմել նյարդաբանի խորհրդատվության հասկանալու համար արդյոք կան ավելի լուրջ խնդիրներ։ Եղեք իրազեկ եւ աշխատեք հանգստանալ։